Հարցակ հետ կուտակայ։ Հասի մի հարցադարձ է անպայմանամ են գնով ընդունել է։ Բարեպոխում, որ ինչ ժողովուրդը դեռ գուցե պատրաստ չի, դեռ չի ցանկանում, ապայման պետք է այդ բարեպոխումը ամեն գնով ավարտեն։ Ես մի բան կարող եմ ձեզ ասեմ, որ ես կուզենայի, որ մեր ժամանակ էլ ես կուտակայինը լիներ, հիմի նորմալ թոշակ ստանանք և ոչ թե ծիծաղելի գումարը, որ տալիս են մեր 30-40 տարվա կատարած աշխատանքի համար։ Երբ նախկինում ինչ պարտադիր սկզբունքով կիրառվել է կամավորության։ Մենք մեր ընտանիքում այդ թվի ծնված մարդու չկա, կամ փոքր է, շատ դեռ չեն աշխատում, կամ էլ վերջինը 74 թվին է, էլի ծանրել ծնվել։ Նախկին օրենքը ինչով ձեզ չէր գոհացնում, թե սուտընդդիմադիրներին առաջ գնալու։ Ես ընդհանրապես չեմ հասկանում, ինչի են դեմ կուտակայինը։ Ես ասել եմ այդ մասին, ոչ թե նրանք դեմ են կուտակայինի գաղափարախոսությանը, այլ չեն հավատում, սա տարբեր բաներ է, այդ էլ դառը փորձից է գալիս, բայց կուտակայինը ինչ պատա, որ նորմալ մարդիկ իրենց իմ տարիքին հասնեն և նորմալ թոշակ ստանան։ Ասենք, ձեզ եմ հարց տալի, եթե ամեն ինչ նորմալ լինի, 25 տարի հետո աշխատած մարդը ստանում է նորմալ արժանապատիվ թոշակ, վատա դա, ինչն է, այ այդ դեմ եղողները ինչ կամավոր, 5000 ռուբլի աշխատում է պետության, ասեք պետական աշխատողը, կամ մասնավորի մոտ է աշխատում, տեսեք մասնավորն էլ 3000 դրամ ավելացնում է, չէ, իր աշխատողի հետ 5000-ի հետ միասին։ Ես ընդհանրապես այն կարծիքին եմ, որ ստեղ ոչ թե գաղափարախոսությունն է սխալ, այլ ուղղակի ինչ-որ մի անվստահություն կա, դա բանկերի նկատմամբ անվստահությունն է, և ամենակարևորը, հիշում եք, չէ, սովետական բանկային համակարգը ինչ մեծ, այսպես, չար խաղ խաղաց մարդկանց գլխին, այս բոլորը գալիս է և գումարվում է, և ստացվում է, օրինակ ասենք պարտադիր կամ կամավոր, ի՞նչ տարբերություն կա։ Ինչ կա, պարտադիր կամ, այդ 5000 դրամն է, որ մարդու այսպես կենսամակարդակը որոշում է, չեմ կարծում, այդտեղ ուրիշ բան աշխատավարձները պահանջեն, որ բարձրացնեն, որպեսզի այդ 5000-ը չանդրադառնա մարդու կեցության վրա, սա ուրիշ հարց է, բայց ես գտնում եմ, որ արժանապատիվ թոշակ ստանալը շատ կարևոր հանգամանք է, այսօրվա մեր ստացած թոշակներից ելնելով գտնում եմ, որ դա դրական քայլ է ընդհանրապես, և ես արդեն դրա մասին խոսել եմ, աշխարհի որ երկրում չկա այդ կուտակային համակարգը, ով է աշխատում, և ասեք Ամերիկայում, Անգլիայում, Ֆրանսիայում մարդիկ աշխատավարձ են ստանում ու թոշակային ֆոնդին փող չեն տալիս, այնտեղ ավելի մեծ գումարներ են տանում, բայց և վերջում ավելի արժանապատիվ թոշակներ են ստանում այդ մարդիկ։ Կուտակայինը մի կողմից պահում էր էլեկտրաէներգիայի թանկացումը։ Այդ, օրինակ, երբ հարստակ հասեք էլեկտրաէներգիայի թանկացմանը, իհարկե շատ վատ է, շատ։ Ինչու մենակ էլեկտրոէներգիան, գազը թանկացրեցին, էլեկտրոէներգիան թանկացրեցին, արդեն բացական է, որովհետև չկա մի մարդ, որի վրա, և չկա մի տնտեսվարող սուբյեկտ, որի վրա բացաբար չանդրադառնա։ Հոյս չեմ կարող էստեղ ասեմ, որ շատ դրական է, հալա պտի մի 14 դրամով բարձրած, իհարկե շատ ոտոտ, ձեր վրա է ազդում, ինձ վրա է ազդում, բոլորիս վրա ազդում է, իհարկե բացական հետևանքներում։ Ես օրինակ այն կարծիքին եմ, որ էլեկտրոէներգիայի թանկացման մեղավորը հենց է տնտեսվարող սուբյեկտն է, որով սեփականաշնորհված է, չէ՞, դա իշխող ռուսական կազմակերպությանը պատկանում, և նրանք են մեղավոր, որովհետև երևի ճիշտ չեն համակարգում իրենց աշխատակները, այդ կառավարման համակարգը էֆեկտիվ չի, և այդպես գներով էլեկտրոէներգիայի գները բարձրացնելով մենք ոչ մի հաջողության չենք հասնելու։ Ժամանակին այդ տեսլականը չկար, որ չէիք պատկերացնում, որ հեռանկարում մի օր ես խնդրի արջև ենք կանգնելու սեփականաշնորհելիս։ Այդ ժամանակ իրանք էնպիսի խոստումներ են տալիս, որ
կարծում ես թե ամենից լավ կլինի։ Որտեղ նրանք որոշակի խոստումներ են, չէ՞, տալիս այդ այդ խոստումները իրանք ողակի չկատարեցին։ Եթե թե չէ 4 դրամը դա շոշափելի թանկացումա, էլ հենց այնպես չէ։ 1000 կիլովատի մեջ 40000 ուրեմն դրամ է, դա մի կիլովատ չի, 10 կիլովատ չի, միջինը բնակիչները ասենք վարում են 500-600 կամ իսկ տնտեսավորները ավելի մեծ քանակությամբ, իհարկե դա բացասական և ոչ մեկը չի ողջունի, որ էլեկտրոէներգիայի գները բարձրացել է, և քննարկումների ժամանակ մենք մեր կարծիքը ասեցինք հանրային ծառայության ղեկավարին։